Ամեն դեպքում եւ Բաքուն եւ Անկարան այս փոփոխություններին, տարածաշրջանային զարգացումներին ընդառաջ դիրքավորվում են այնպես, որ բոլոր դեպքերում բաց չթողնեն իրենց ձեռքը եկող հնարավորությունները եւ եթե իսկապես էսկալացիա տեղի ունենա, որին մասնակցի Ադրբեջանը, կապ չունի այս մեղրիով ճանապարհը կոչվի Թրամփի ուղի, թե որևէ այլ անվանում դրան կտրվի, Իրանի հետ կապված դա լոգիստիկ դերակատարում ունեցող գործոն կդառնա, որից եւ Թուրքիան եւ Ադրբեջանը կփորձեն օգտվել, եթե կոնֆլիկտ լինի, ուրեմն կոնֆլիկտը սպասարկելու ընթացքում, բայց նաեւ հաշվի առնելով հեռու գնացող ծրագրեր, հետ կոնֆլիկտային շրջանում այս տարածքում իրենց ներկայությունը ապահովելու նպատակադրումով։